Միացյալ Նահանգներում ու Հայաստանում հայկական անձնական ճնշումներն ու բռնությունները կանխելու նպատակով Լոս Անջելեսի հայկական կազմակերպությունները միավորվել են։ Ներկայում առաջնային խնդիր է համարվում առաջիկա տարիների ընթացքում Հայաստանում ճնշումների ենթարկված կանանց համար վերականգնողական կենտրոնների բացումը։ 2010 թվականին Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ու հայ-ամերիկյան մի շարք կազմակերպությունների աջակցությամբ Հայաստանում հիմնադրվեց ճնշումների եւ բռնությունների ենթարկված կանանց աջակցության կենտրոն։ Հայկանաց նկատմամբ բռնությունները այսօր նկատել են ինչպես Միացյալ Նահանգներում, այնպես էլ Հայաստանում։ Ճշմարտապես բռնության հարցը չի դիտվի որպես հանրային խնդիր, սոցիալ խնդիր, դիտվում է որպես սեփական կամ ընտանեկան խնդիր։ Գուզենք այդ նեղ գաղապարին հանել խնդիրը եւ ուղղակի լուսարձակի դակ դնել, որ սա անընդունելի է։ Կանանց բռնության խնդիրը, կանանց զեծելը անընդունելի է եւ դա պետք է դասեցվի։ Կանանց վերականգնողական կենտրոնը հոգեբանական աջակցության շնորհիվ օգնում է արագ վերականգնվել ու ինտեգրվել հասարակություն։ Դրամահավաքի միջոցով հայկական կազմակերպությունները վճռական են նման հաստատությունների թիվը Հայաստանում ավելացնել։ Գլենդեյլի մեջ մասնավոր շելթեր մգա, որոնք 40 գիները հայ են։ Ասի սելի փանչի։ Ես 10 տարի ես գործի մեջ զբաղվում եմ եւ հայրավոր կանայք եկել են օգնության այս թեմայի արդեւ եւ շատ պետք է որ իրանց օգնություններ պատճառենք։ Հայկանաց միջազգային ասոցիացիան ստեղծվել է 20 տարի առաջ, այն աշխարի բոլոր կողմերում գտնվող մասնաճյուղերի միջոցով վճռական է լուծել հայկանաց հուզող խնդիրները։ Փաստաբան Կարո Խազարյանի համոզմամբ նման դրսևորումներ նկատել են նաև այլ համայնքներում։ Միացյալ Նահանգներում այս առումով օրենսդրությունը բավական խիստ է։ Դժբախտաբար Լոս Անջելեսի մեջ քույտյուն ունի ներգայիս դարբեր զանազան ապահովարանների մեջ, Լա Ալհեմբրա քաղաքի մեջ կամ Լոնգ-Բիչ քաղաքի մեջ ունենք տասնյակ հայորդի օրիորդներ եւ դիգիններ, որոնք գտնագին հոն ապահովություն ստացած, հերացած իրենց դանչով դղամարդկանցից։ Փաստաբանի համոզմամբ իրավական ոլորտում ամերիկյան փորձը հաջողությամբ կարելի է կիրառել նաեւ Հայաստանում։ Դվյալ անց որ մեղադրվում է որ անարդար արարքա կատարել կամ հարվածելա կամ վնասը հասցրել ֆիզիկական աղջիկ անձի հանդեպ, Միացյալ Նահանգների մեջ դադրում են եւ եթե մեղավոր են հրճակում, իրանց կարող է հասնել մինչեւ 3 տարվա բանդարգություն, շատ անգամներ դժբախտաբար ցավոք ծրդի, ավելի ձանր հարվածներու պատճառով այդ 3 տարին կթարնա 3-ին ավելի 5, 6, 7 դարելիությունները կան, եթե մեղքը կործված է։ Գլենդերի ոստիկանության սերժանտ Հարութ Բզիկյանը զբաղվում է կանանց եւ տղամարդկանց նկատմամբ բռնությունների դեպքերով։ Վերջերս Հայաստանում ամերիկյան փորձը կիսել է գործընկերների հետ։ Ես կարծում եմ, որ ամերիկյան փորձը հաջողությամբ կարելի է կիրառել նաեւ Հայաստանում։ Այս խնդրի դեմ պայքարը կարևորում են նաեւ հայ իրավապահները։ Միացյալ Նահանգներում օրինակ ճնշումների կարող են ենթարկվել ինչպես կանայք, այնպես էլ տղամարդիկ։ Ընտանեկան բռնությունները ազդում են նաեւ երեխաների հոգեկան աշխարհի վրա։ Փորձը ցույց է տալիս, որ բռնությունների հիմնական պատճառ կարող է լինել սոցիալական վիճակն ու ալկոհոլի ազդեցությունը։ Արմենիա Միրա, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա Ռուսաստան Կենտրոն, Միացյալ Նահանգներ։